Rozumiem też, nem hvarta arcaka se ուժեղ. Պարոն Սևյան, դուք բավականին հայտնի եք, ձեր գյուղը նաև կանգուն մնաց ձեր շնորհիվ։ Ինչ կարող եք ասել այս պայքարի մասին և եթե շատերը հետևեին ձեր օրինակին, ինչ պատկեր կունենային։ Կոչ եմ անում ինձ օրինակ վերցնելով, բոլորը փորձենք պայքարել։ Իմ օրինակը ցույց տվեց, եթե պայքարում ես, կանգնում ես, հնարավոր է կանգնեցնել։ Տեսեք, դուք այնտեղ պայքարում էիք, այստեղ ձեզ բռնի ուժով բերման են ենթարկում, ինչ կարող եք ասել։ Նորմալ եմ նայում, որովհետև վախեցած են, մեր նման մարդիկ իրենց պետքական չեն, նորմալ եմ նայում, վախեցած են, դրա համար էլ փորձելու եմ բոլորիս ճնշել, բայց ես իրանց սյուրպրիզ կանեմ, 10 միլիոն ադրբեջանի ինչ ճնշեց, իրանց նմանները չեն կարող, մենք ենք շնորհակալ։ Մենք Արցախից ենք, հոկտեմբերի, սեպտեմբերի 27-ին պատերազմից հետո ընտանիքով տարհանվել ենք ստիկբողաբար Հայաստան, պատերազմից հետո Շահումյանի շրջանի Չարեկտեր գյուղից ենք մենք, առ այսօր գտնում ենք այստեղ, մեր գյուղը միակ գյուղն էր, որ հիմա ներկան պահին գտնում է Արցախ հանրապետության տարածքում, բայց քանի որ ապրելու ոչ մի պայմաններ չկա, տները կիսավեր վիճակում են, բնակության համար ոչ պիտանի, վերադարձի մասին դեռևս շուտ է մտածել, հուսով ենք շուտով պայմաններ ստեղծվելուց հետո կվերադառնան։ Տեսեք, հայտնի է, որ ձեր համայնքը կանգուն մնաց, նաև ձեր ամուսնու շնորհիվ հայտնի տեսանյութեր կան, չթողեց այսպես տունը մինչև վերջ։ Հա, ճիշտ է, տեսանյութեր կան, ամուսնուս գրեթե բոլորն են ճանաչում, բոլորը սիրում են, նա մեր ընտանիքի առաջին հերթին ոչ միայն հայ ազգը, այլև առաջինը մեր ընտանիքի հպարտությունն է։ Կարծում եմ, նրա պայքարը շարունակելու համար պարտականություն ունի ամեն մի հայ, որովհետև ինչպես չգիտեմ, գիտեք թե ոչ, ամուսինս դեռ 88 թվականի շարժման մասնակիցներից է, այսօրվա մեր ամեն մի սանտիմետր հողի համար սթափվել է ամեն մի հայ հայորդու գոնե մի կաթիլ արյուն, այսօր այդ արյունը երբեք չպետք է ոչ ուրացվի, ոչ մոռացվի, այդ ամեն արյան վրա աճած ամեն մի ծաղիկով հիանալու համար մենք պարտավոր ենք պայքարել, ամեն թիզի, ամեն մեր հայորդու վառ հիշատակի համար։